ճիշտ է արդյոք, որ միջինքը կտրում է պահքը, եւ եթե այո, ուրեմն նշանակում է այդ օրը կարելի է չսահմանափակել կերակուրը։ Ինչ է միջինքը։ Միջինքը դա մեծ պահքի ուղիղ կեսն է։ Եւ կտրել հասկացողություն մեր եկեղեցում գոյություն չունի։ Կտրել պահքը կամ 7-ը, 40-ը տարբեր տոներով կտրելու երևույթ ընդհանրապես գոյություն չունի եկեղեցում, ոչինչ չի կտրվում, եթե կա հստակ դիսցիպլին, այդ ընթացքը պահվում է։ Իսկ միջինքը ուղղակիորեն դա ինչ որ խորհրդավոր կետ է, որը մարդը ճանապարհի կեսը անցել է, միջինքի գաթա է թխվում, ինչ որ հատուկ արարողություններ են արվում, նույնպես դա արդեն մշակութային քրիստոնեության մասին կարող ենք խոսել, որովհետև եկեղեցին այդ առումով իր ծիսական հրահանգները ունի շարականների եւ աղոթքների վերաբերյալ, սակայն պահքը շարունակվում է։ Միջինքին ճաշակում են այն, ինչ որ ճաշակվում է ամբողջ պահքի ժամանակ, եւ այս առումով պահքը չի կարող լուծարվել։